Oy. Հարգելի հայրենակիցներ, սրիկայությունը շատ օրինակներով կարելի ասել, բայց Արցախ ուրացողը դավաճան է, Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է, ոնց որ քիչ առաջ ելույթ ունեցողը վերջերս լրատվամիջոցների առաջ էր Արցախի ուրացել։ Նեղություն, նեղություն, պարոն Մանուկյան, այստեղ կան էթիկայի կանոններ։ Չխախտեք, մի վարկյան։ Դուք ինչ-որ մեկին նոր մեղադրում էիք Արցախը ուրանալու մեջ, անուն տվեք։ Ես բառացի կբերեմ, Վիգեն Խաչատրյանի խոսքը դրանից հետո պարոն Ռուբինյան։ Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանի դավաճան եք անվանում։ Անջատեք Եղամար, անջատեք Եղամար։ Պարոն Եղոյան, պարոն Եղոյան, ունեմ։ Նստեք, զբաղեցեք ձեր տեղը։ Աղեց ունեմ իրավունք, ունեմ, զբաղեցեք ձեր տեղը։ Պարոն Մանուկյան, զբաղեցրեք ձեր տեղը, զբաղեցրեք ձեր տեղը։ Շատ լավ, խնդրում եմ անվտանգության աշխատակ, լրություն, խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին, պարոն Մանուկյանին հեռացնել ամբյոնի մոտից։ Հանգիստ, լրություն, դալիճից չէ, դալիճից պետք չի հեռացնել, հանգիստ, լրություն, գնացեք նստեք։ Ինչ է կարող։ Ինչ։ Ստեփանը, ֆերդելը ֆերդ։ Կփելեմ այդ։ Միստանջատեն։ Եվ էսա, այսինքն ուզում եմ հիմա խոսենք հայհոյանքի մշակույթի մասին, կարծում եմ բավարար թվով մարդամես միացել։ Եվ երբ որ ասում եմ հայհոյանքի մշակույթ, ինչ նկատի ունենք դրա տակ, մենք նկատի ունենք մի վիճակ, որ երբ որ մարդը քաղաքական գործունեություն է իրականացնում, ունի որոշակի դիրքորոշում որևէ հարցի վերաբերյալ, եւ այդ մարդը հենց ինչ որ դիրքորոշում ուզում արտահայտել, նրան հայհոյում են։ Այսինքն հայհոյանքը զսպիչ ուժ է դարձել մարդկանց ետ պահել իրենց կարծիքը արտահայտելուց։ Այսինքն դու ունես կարծիք քաղաքական դիրքորոշում, բայց դա չես ուզում արտահայտել, ինչու՞, որովհետեւ քեզ կհայհոյեն, ընդունված է, որ պետք է հայհոյեն մարդկանց։ Եվ դա դարձել է ընդհանուր մեր մշակույթի մի մասը, որ մարդկանց հրապարակային, օրինակ ես Facebook-ում նայում եմ, ովքեր հայհոյանքներով ստատուսներ են գրում, պոստեր են գրում, ուղակի հանում եմ, unfriend եմ անում, մեր մամուլն է գլխագրեր դնում, ռուսերեն ասած, զագալովք է դնում, հայհոյանքներով, եւ այս մշակույթը շարունակվում է տարածվել, խորանալ, բազմապատկվել, եւ մենք հանգել ենք նրան, որ արդեն ստիպված ենք դիմել իրավապահ մարմիններին, որ այդ իր այդ խնդրով զբաղվեն։ Ինչ է տեղի ունեցել։ Դավիթ Խաչակյանը, Երևանի լույս խմբակցության ավական ղեկավարը, հաղորդում է ներկայացրել իրեն հայհոյելու որպես պաշտոնատար անձ, քաղաքացի, որ իրեն հայհոյում են, եւ այդ հաղորդման հիման վրա հարուցվել է քրեական գործ, որից հետո այն անձը, այդտեղ պարագայում Նարեկ Սամսոնյանը, իմացել է, որ քրեական գործ հարուցվել, նա շառնակել է հայհոյել 3 երեկոյան նորից Facebook-ում, որից հետո, որքանով որ ես հասկանում եմ, չեմ ուզում մտնեմ այդ քրեական գործի նյութերի մեջ, ավելի է խիստ աստորեն հանցագործության տեսակ դարձել, որ հանգել է ձերբակալման։ Հիմա քննարկում են, վայ, բան, ոնց կարելի է մարդուն ձերբակալել, բան, ընկերներս գրում են, լավ, հնարավոր չէ առանց հաղորդում տալու ես հարցելու ցել, բան, ուզում եմ շատ կարճ ուղղակի, ես դրա վրա երկար ժամանակ չեմ ծախսելու, այդքան արժեք չի ներկայացնում այդ թեման, որովհետև անցել ենք այդ փուլը, ես գտնում եմ Միացյալ Նահանգներում, Դավիթը ինձ հետ կապվեց, ասեց հայհոյանքներ են գրում հրապարակային, ուղարկեց սքրինշոթները,
Եվ ասես նաև իրեն զանգել են, որ դուրս հանեն գրասենյակից, սպառնալով, նորից հայհոյելով, եւ ինքը ձայնագրել է ամբողջ խոսակցությունը։ Կհրապարակվի։ Հայհոյող հայհոյակներ գրող են Արեք Սամսոնյանն, նա զանգող դուրս հրավիրողներ իր այսիմով, ընկերներից չեմ իմանում ո՞վ։ Եվ երբ որ լսեցի այդ ձայնագրությունը եւ կարդացի այդ գրառումը, Դավիթին ասացի, Դավիթ, տարբերակներ մենք ըստեղության չունենք, ինչու՞, որովհետեւ մեզ դրդում են հանցագործության։ Որնա, որ մեզ ոնց են մեզ դրդում հանցագործության։ Մենք հավաքվում ենք, չգիտեմ, ասենք կամ նույն, ասացի, այս պայն կան պատրաստ ընկերներ, որ կարող ենք զանգել, ասել, եկեք հավաքվենք, մի 10-20 հոգով բեյսբոլի բիտեք վերցնենք, կամ չգիտեմ, այլ իրեր, բուտ գործիքներ։ Գնանք գտնենք այդ հայհոյողին, որտեղ էլ որ կգտնենք, ասենք եսում ես հայհոյում։ Մարդիկ են, չէ, ապրում են, կին ունեն, բարեկամներ ունեն, հազատներ ունեն, երեխա ունեն, այդ երեխաները կարդում են այդ հայհոյանքները, կանայք, բոլորը կարդում են։ Եվ հայհոյում ես մեզ, հա, բռնենք, ծեծենք, չգիտեմ, սատկացնենք, ասենք, օրինակ ես նկարագրեմ ես ձևով, ո՞վ բնականաբար այդ պահին այդ մարդը մտնելու է լայվ, վերախոս վերցնելու է, մտնի լայվ, ասի, ժողովրդավարության բաստիոնում ինձ ծեծում են, իմ ազատ խոսքը արտահայտելու համար, ոստիկանները գալու են, մեզ կամ մեր ընկերներին, ով էլ որ մեր փոխարեն այդ անելիքը անի, մեզ ձերբակալելու են, տանելու են, քրական գործ են հարուցելու, ասելու են, բա մեծ մարդիկ է, կա կանչապ եք զբաղվում, ասես հայհոյել են, կա օրենք, հաղորդում տվեք, գնացել եք ես մարդուն, մտեք գրասենյակ, բեյսբոլի բիտեքով, ջարդ է սա գրասենյակը, իրան սատկացրեալ ու նվի կարե, համակարգիչներն եք ջարդել իրանց, համակարգիչները բնականաբար կարևոր տեղեկություն են բանում, սեղանների վրա եք բարձացել, չգիտեմ, պրոստը սատկացրել եք էլի այդ մարդկանց, ոնց կարելի է ժողովրդավարական հասարակությունում ասած խոսքի համար գնալ մարդկանց սատկացնել։ Դեպի ասի, Դավիթ ջան, մենք այդ ճանապարհը չենք կարող ընտրել, դե մենք, դա մեր անելիքը, մենք քաղաքական գործիչներ ենք, քաղաքականության մեջ ենք, ոնց գնանք մարդուն բռնենք, սատկացնենք հայհոյանքի համար, այդ սա մի հատ հասնա։ Ես ասում եմ, բա ի՞նչ անենք, ասում եմ, ձև քթի, տես ի՞նչ ա։ Եվ միջնորդում ա Նարեկ Սամսոնյանի քավոր Ռուբեն Մելիքյանը, որ խոսանք, հանդիպենք, բան չի կարելի, որտեղ հասկանում ա Ռուբենը որպես իրավաբան, որ հաղորդում ա ներկայացնել Դավիթ։ Խոսում են, գալիս են, տեսնում են, բան Դավիթն ասում է, եկեք տեքստ պատրաստենք, որ հայհոյանքը չեք օգտագործելու, վիրավորանք չեք օգտագործելու այսու հետ։ Եվ այդ տեքստը հրապարակենք, որ հանդիպեցինք, խոսեցինք, հարթվեց, գնաց։ Ոտեքս ամբողջ Facebook-ը այդ օրերին խոսում են մասին, որ Դավիթին իրանք հայհոյում են, ու տենց անպատիժ տղերք են, էլի, կարան հայհոյեն, ու տենց չայ խմեն լայվերի ժամանակ։ Խոսում են, ես ինքնը սա ինչ են պատմում, որ Դավիթը փորձել է ճանապարհ գտնի, որ բանը չհասնի նրան, որ կամ մենք բեյսբոլի բիտեքով գնանք, սատկացնենք մեկին կամ հաղորդում տանք։ Խոսում են, բան են անում, ասում է, ես համաձայն չեմ այդ տեքստի հետ, այսինքն մոտավորապես ուզում է այն ձևով ձևակերպի, որ այսուհետ կարա շարունակի ինքը հայոյել, և չի ուզում համաձայնվի, և չի ընդունում։